Լոռի հեռուստաընկերության եթերում մունետիկ լրատվական թողարկումն է, մենք աշխատում ենք արտակարգ ռեժիմով առաջիկա րոպեներին եթեր կհեռարձակվեն այս պահին ընթացքի մեջ գտնվող տեսանյութերը։ Բարև ձեզ։ Հայաստանի պաշտպանության նախարարի մամուլի քարտուղար Արծրուն Հովհաննիսյանը հրապարակել է զոհված հայ զինծառայողների անուններն ու լուսանկարները։ Մեր խոր վիշտն ու զորակցությունն ենք հայտնում զոհվածների հարազատներին և հրապարակում նրանց անունները։ 1990 թվականին ծնված Արմենակ Մերսի Ուրֆանյան, 1996 թվականին ծնված Քյարամ Քալայի Սլոյան, Յուրի Անատոլիի Փարամազյան, 1978 թվականին ծնված Հովսեփ Ռաֆայել Իսմայելյան, 1988 թվականին ծնված Հովսեփ Գեղամիկ Կիրակոսյան, 1989 թվականին ծնված պայմանագրային զինծառայող շարքային Սասուն Ֆահրադի Մկրտչյան, 1963 թվականին ծնված պայմանագրային զինծառայող Նոդար Արտաշի Մարգարյան, մյուս անունները ճշտվում են։ Մեր նկարահանող խումբն այսօր ներկա է եղել Գուգարքի բնակիչ հերոսի մահով ընկած Նոդար Մարգարյանի հոգեհանգստյան արարողությանը։ Սիրելի Մարգարյան ընտանիքի Գերդաստանի անդամներ, եկել ենք խոնարհվելու հայոց բանակի զինվորի առջև, մեր խոնարհումով մեր հարգանքը բերելու և միաժամանակ ձեզ մեր աղոթքներով զորակցելու։ Մենք չենք եկել լացելու, թող լացեն նրանք, ովքեր ամոթ ունեն, ովքեր ամոթալի գործ են արել, մեզ համար լացը անթույլատրելի է, որովհետև քաջերը մեր լացը չեն ուզում, մեր հայ հերոսները, նրանք մեր լացի կարոտը չեն, նրանք մեր աղոթքների կարոտը, հանուն Հոր և Որդու և Որդու Սուրբ Անունով։ Հայր մեր, որ երկինս ես, սուրբ երիցյանուն քո, եկես զարքայություն քո, եկես իմ կամք քո, որպես երկինս եկեցի, ըսած մեր հանապազոր, դուր մեզ այսօր, և թող մեզ պակիս մեր, որպես և մենք թողում մենոս պարտականացում, և մի տանիս մեզ իգործություն, այլ պրկյաց մեզ իչարեն, Զիքոյ արքայություն և զորություն և քաղաքացիան սամոն։ Շատ մտիր մարդալ ինձ ոնց որ իմ երեխեն էլ էր տեքրս է, բայց ինձ մար ոնց որ երեխա, ես եկել եմ ինքը 6 տարեկան արել, շատ լավ բնութագիր ունի, ամբողջ գյուղն է, ասում որ ինչ տղա է, 23 տարի է տղա։ Լուրը երբ եք իմացել։ Ամսի 2-ին ենք իմացել, ասել են խփել են, բայց իրիկունն իմացել ենք, որ արդեն զոհվել է, ինքը ուզեցել է առաջիկից մթերք տանի ավտոն, պահեստից դուրս է եկել, ոտը ռուշկից բռնել է, ոտը դրել է, որ բարձրանա ավտոն խփել են, ընտանիքը 2 եթիմ է թողել տանը, աղջիկն է, ինքն էլ ծառայում, ինքն էլ հետ են ցալել,
մեկ էլ մի հատ մերունից էր 81 տարեկան։ Իմ եղբայրը տեղեկությունը լավ մենք չգիտենք, Ռուսաստանը գիտեր։ Ռուսաստանից այդ մոմենտը ես զգում եմ ապրում։ Լսել ենք շուտ, հետո գյուղից ենք լսել։ Իր մարդկության ձևը դե էլ չեմ կարալ ասել։ Հա։ Մեծատարով մարդ, Երանի հայ ազգ ունենա այդ տեսակ զավակներ, ուրիշ խոսք չեմ ասում։ Մարդկային շնորհքով ելելա տղամարդ տղա։ Հաջիմար ունեցել ազնվություն միշտ։ Հարգանքով շնորհքով տղա էր։ Մարդկային։ Ապրիլի 3-ի լույս 4-ի գիշերը Ղարաբաղի-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծի ողջ երկայնքով հակառակորդը ականանետներից եւ հրանոթներից շարունակել է արկակոծել ԲԲ առաջնային դիրքերն ու մերձակա հայկական բնակավայրերը։ Առավոտյան ժամը 7-ի սահմաններում առավել ինտենսիվ հրետակոծություններ են սկսվել շփման գոտու հարավարևելյան եւ հյուսիսարևելյան ուղղություններով։ Ադրբեջանական բանակը կիրառում է 152 մմ-անոց հրանոթներ, գրադ կայանքներ եւ տանկեր։ Հակառակորդի ագրեսիվ գործողությունները ճնշելու ուղղությամբ պաշտպանության բանակի առաջատար ուժերը ձեռնարկում են բոլոր անհրաժեշտ միջոցները եւ վստահաբար իրականացնում իրենց առջեւ դրված մարտական խնդիրը։ Շարունակում ենք թողարկումը 3 երկապահ կամավորականների միության Վանաձորի տարածքային գրասենյակում զորահավաք էր։ Առավել փորձառու քաղաքացիներից 110-ը ցուցակագրվեցին եւ մեկնեցին Երևան։ Երկրապահ կամավորականների միության Լոռու մարզային խորհրդի նախագահ գնդապետ Կամո Հովհաննիսյանի փոխանցմամբ նրանք մինչև ուշ երեկո գտնվել են մայրաքաղաքում, ստացել հանդերձանք, զինամթերք եւ անհրաժեշտ պարագաներ։ Այսօր ցուցակագրումը շարունակվել է, եւս 130 մարդ իր պատրաստակամությունն է հայտնել մեկնելու Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն։ Երեկվանից մեր մոտ տղաները հավաքում են, վերջի հաշվով որոշեցինք, որ մենք էլ մեր մասնակցություն ունենանք, եւ Լոռու մարզից 110 հոգի արդեն գտնում են Երևանում, ստանում են հագուստ, զենք, զինամթերք, նորից հավաքագրումը շարունակում են, նաև գալիս են տղաներ, ովքեր ծառայությունը անց են կացել սահմանամերձ գոտում, բայց երկրապահի անդամ չեն, նրանց նույնպես ընդգրկում ենք այդ ցուցակներում եւ շուտով էլի մի խումբ նորից կմեկնի Երևան, որպեսզի համալրի մեր տղաները այնտեղ են, երբ որ արդեն ամբողջով մենք ունենանք լիարժեք նորմալ քանակի հանձնակազմ, արդեն գնանք Լեռնային Ղարաբաղ։ Կապի մեր ունեցած միջոցներով ընդհանուր ինֆորմացիա չեն կարող ստանալ գաղտնիության պայմաններից ելնելով։ Մեր ունեցած տեղեկությունները ստանում ենք ընդամենը կծկտուր, լրիվ պատկերի չունենք, գիտենք, որ թեժ մարտեր է գնում, որի արդյունքում մենք թեժ մարտեր է գնում ու գիտենք, որ այդ մարտերի ընթացքում մեր հայ զինվորները եւ ազատամարտիկները կարողանում են լավագույնս դրսևորել իրենց։ Մերն առնելու հաղթանակը դա բնական է, որովհետեւ մենք մեր հողն ենք պաշտպանում։ Իսկ դա կարող լինի նաեւ քաղաքական են բոլոր ենթատեքստերով, քանի որ Ադրբեջան քաղաքական լուրջ ճգնաժամ հասունացել, որպեսզի այդ նույն ներքին քաղաքական ճգնաժամից խուսափեն, հանգստեցին պատերազմել Լեռնային Ղարաբաղի դեմ։ Ես հատուկ ցանկանում եմ շեշտել, որ ոչ միայն ազատամարտիկներն են ներկայանում մեկնելու, այլ նաև երիտասարդության շրջանում մեծ շարժ կա, ես բավականին ժամանակ կոորդինացնում ենք այստեղ աշխատանքները եւ 20-ից 25 տարեկան երիտասարդներ, որոնք ընդամենը խոսակցություններից, զրույցներից են տեղյակ ազատամարտի մասին, այսօր ներկայանում են եւ պատրաստակամորեն ցուցակագրվում են մեկնելու։ Նու արդեն բարձա երևի ձեզ հայտնի է, որ 3 անգամ արդեն մեկնել են առավոտյան, շաշվակողմ եւ երեկոյան կողմը եւ հիմա էլ ցուցակագրվում են, շարունակվում է ցուցակագրումը։ Ուսա մեծ առավելություն է մեր ազգի կողմից, մեր ժողովրդի կողմից։ Ես հատուկ ուզում եմ շեշտեմ, բոլորը մեր վանաձորցիները երևի գիտեն Գուգուշին, Գուգուշի տղան այսօր մեկնեց
եւ այնտեղ կոնկրետ մարտադաշտում է նաեւ իր որդին, այսինքն Գուգուշի թոռը։ Այսինքն 3 սերունդ տվյալ ընտանիքից 3 սերունդ արդեն 3-րդ սերունդը մասնակցում է Արցախի պաշտպանությանը, Արցախի ազատագրմանը։ 100% վստահ եմ, որ հիմի շատ կարճ ժամանակահատվածում արժանի պատիժ կստանան ադրբեջանցիները, կոնկրետ մեր զինուժը եւ նաեւ ազատամարտիկները, որոնք արդեն մի մասը մեկնել է կոնկրետ ռազմական գործողությունների շրջան, մի մասը պատրաստվում է մեկնել, կատարեն իրենց առջև դրած խնդիրները եւ հաստատ այնպիսի իրավիճակ կստեղծվի, որ Ադրբեջանը սողեսող կցանկանա նորից զինադադար հայտարարել։ Ես ուղղակի գիտենք, որ զոհեր կան, չնայած ճշտված դեռ տվյալներ չկան, բնականաբար ցավակցում ենք հարազատներին, բայց միաժամանակ նաև մեր այսօր կոնկրետ ռազմական գործողությունների շրջանում գտնվող մայրերին ես կանոնեի Նժդեի խոսքերով առուծածին մայրեր եւ թող իրենք հպարտ լինեն, որ իրենց զավակները ճիշտ է, ասենք հատուկ նպատակով կանոնավոր չեն մեկնել, բայց միաժամանակ այսօր մասնակցում են կոնկրետ Արցախի պաշտպանությանը եւ նրանք այսօրվա այսօրվա հերոսներն են։ Վանաձորի Նժդե աշխարհազորի հրամանատար գեներալ լեյտենանտ Արշալույս Փայտյանը իր եւ աշխարհազորայինների անունից պատրաստակամություն է հայտնում միանալ երկրապահ կամավորականներին եւ մեկնել Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, կանգնելու մեր հերոս զինվորների կողքին։ Կոչ անելով Արցախյան ազատամարտը փառքով պսակած իր զինակից ընկերներին եւ ընդգծելով, որ նենք թշնամին արդեն որերորդ անգամ սահմանախախտ իրեն հատուկ խարդավանքով փորձում է խուժել մեր խաղաղ կյանք, վտանգելով երկրի անդորը, Արշալույս Փայտյանը հաստատում է, որ իրենց ներկայությունն ու մասնակցությունը կողքեվորի մեր բանակի առյուծ զինվորներին, կնպաստի մեր սուրբ գործի հաջողությանն ու հայ զինվորների կյանքի պահպանմանը։ Նշանաբանը նույնն է, նպատակը նույնը։ Աստված մեզ հետ է եւ օրհնյալ է մեր ուղին։ Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծի ամբողջ երկայնքով շարունակվում են ընթանալ թեժ բախումներ։ Հակառակորդը մարդկային եւ զինտեխնիկայի մեծ կորուստներից սարսափած այսօր ժամը 11:20-ի սահմաններում հյուսիսարևելյան ուղղությամբ առաջին անգամ կիրառել է ծանր հրետանային համակարգեր ՏՕՍ։ Նշված զինատեսակի կիրառումից Ղարաբաղյան կողմը կորուստ չունի։ Նույն ուղղությամբ հակառակորդը օգտագործել է 2 հարվածային անօդաչու թռչող սարք, իսկ մեկը հարավարևելյան ուղղությամբ, որոնց արձակած հրթիռները նպատակակետին չեն հասել եւ որևէ վնաս չեն պատճառել։ Պաշտպանության բանակի հակաօդայինների կողմից բոլոր 3 հարվածային անօդաչու թռչող սարքերը ոչնչացվել են։ Հայաստանի պաշտպանության նախարարի մամուլի քարտուղար Արծուն Հովհաննիսյանը հայտնում է. հաստատված տեղեկությունների համաձայն ադրբեջանական ստորաբաժանումների մարտունակությունը այնքան է ընկել, որ անգամ չեն կարողանում օգնել բազմամյա ահաբեկչական փորձ ունեցող վարձկանները։ Ներկայումս այդ հատվածում Ադրբեջանը 1994 թվականի նման կիրառում է պատշիճ ջոկատներ, որոնք գնդակահարում են նահանջողներին։ Մեդիա փորձագետ Սամվել Մարտիրոսյանը Facebook-յան իր էջում գրել է. Իմ տեղեկություններով ադրբեջանական գլխավոր շտաբում մի քանի ուղղություններով ադրբեջանական բանակը օգտագործում է արգելափակող ստորաբաժանումներ, որպեսզի չթողնի սեփական զորքի նահանջը։ Դա է վկայում նաև այն, որ Բաքվի մամուլը սկսել է գրել, որ հայկական զորամիավորումները անցել են հակահարձակման։ Սոցցանցերի մոնիտորինգը տեղեկացնում է, որ չհաստատված տվյալներով Թարթարի շրջանում պայթեցրել են կամուրջները իրենց տարածքներում կանխելու համար մեր ուժերի առաջխաղացումը։ Մարտակերտի քաղաքապետ Միշա Գյուրջյանը Ազատության լրագրողին հեռախոսով տեղեկացրել է, որ Մարտակերտում գիշերը հանգիստ է եղել։ Ըստ տեղեկության 10-ից 15 տուն է տուժել։ Կանանց եւ երեխաներին տարհանել են մոտակա գյուղեր։ Այս եւ մի քանի այլ թեմաների մասին Ազատության լրահոսից։ Պարոն Գյուրջյան, ինձ հետաքրքրում է ներկայումս Մարտակերտում տիրող իրավիճակը, քանդված տների թիվը արդեն հայտնի է, թե չէ։ Լրիվ հայտնի չէ, կա մի 10-15 քանդված տանիքներ հավերված։ Իսկ լուրերը թե գազատարա պայթեցվել ճիշտ է։
Գազատար խողովակներ, գազի քաղաքի մեջ խողովակները մեր գոտեղ քրակոստերից ասկոլքան կպելա հենա վերականգնան աշխատանքներ կատարում։ Պարոն Գյուրջան, իսկ տուժած մարդկանց թվի մասին ինչ կասեք, ինչ վիճակում են, Մարտակերտ քաղաքում տուժված, վիրավոր, մահացություն, քաղաքացիական բնակավարիչ չկա։ Ահա, իսկ ներկայումս ինչ վիճակ է, կրակոցները շարունակվում են։ Ներկայումս քիչ հանգիստ է եղել, մին 15-20 րոպե առաջ մի երկու անգամ պայթյունի է քաղաքի տարածքը։ Պարոն Գյուրջան, իսկ այդ 10-15 տները, որ քանդվել են, տուժել են, այդ տների բնակիչները որտեղ են, տարհանվել են արդյոք թե չէ, ինչ վիճակում են։ Բնակիչները մարտակերտ է եղել, թաքստորներ են եղել, իրենք գերստել, ես մի քիչ կհանդստանա իրավիճակը դիեստները կապահովել տներով միտեղ կմնամ մինչև վերականգնական աշխատանքները կատարենք։ Արտահոսք չկա, մենակ երեխա հանել եք մոտակա գյուղեր, լրիվ բնակչություն տղամարդիկ, այնա մարտակերտ պատրաստ դիմադրելու մինչև վերջ։ Սահմանային բռնությունների մասին օտարալեզու աղբյուրներից առաջինը հաղորդեց ռուսաստանյան մեդիան։ Напряженная остается обстановка в Нагорном Карабахе. Իրավիճակի կտրուկ սրում Լեռնային Ղարաբաղում վիճելի տարածքի հայ-ադրբեջանական սահմանին։ Ադրբեջանի զինուժը փորձել է ներխուժել չճանաչված Լեռնային Ղարաբաղի բանակի հենակետ կիրառելով հրետանի օդուժ, հաղորդել է ռուսաստանյան առաջին ալիքը։ Ամերիկյան CNN կայքի առաջին լուրը Ղարաբաղյան իրադարձություններն են։ Հակամարտող երկու կողմերի դիրքորոշումներն էլ արտացոլող հոդվածին կցված է շուրջ 1 րոպեանոց տեսանյութ, որի մոտ 30 վայրկյանը ներկայացնում է պաշտոնական Ստեփանակերտի տեսակետը։ Հեռուստաընկերությունը զրուցել է Ղարաբաղի նախագահի խոսնակ Դավիթ Բաբայանի հետ։ It was their violation of the ceasefire regime. Բացի CNN-ից թեմային անդրադարձել են նաև ABC, New York Fox-ը, իսկ հեղինակավոր The Washington Post պարբերականը նաև թարմացնում է այս մասին իր լրահոսը։ Լրատվամիջոցը վկայակոչում է Հայաստանի պաշտպանության նախարարության մամուլի խոսնակ Արծրուն Հովհաննիսյանի խոսքերն այն մասին, որ հարձակումները սանձազերծել է Ադրբեջանը, ինչից հետո հայկական կողմը դիմել է պատասխան գործողությունների։ Հայաստանի և Ադրբեջանի հարևանները նույնպես մտահոգված են տարածաշրջանային լարվածությամբ, սակայն ի տարբերություն վրացական մամուլի, իրանական օնլայն թերթերում Ղարաբաղյան թեման հիմնականում ներկայացվում է որպես օրվա գլխավոր իրադարձություն։ Լուրերը հիմնականում ապահովում են թե Ադրբեջանի, թե Հայաստանի տեսակետը։ Ինչ վերաբերում է թուրքական լրատվամիջոցներին, իշխանամետ մամուլը արտատպում է Ադրբեջանի իշխանությունների պնդումները, իսկ անկախ մամուլը զբաղվում այդ տեղեկատվությունները ճշտելով։ Հակամարտության շուրջ վերջին զարգացումները ավելի մատչելի ներկայացնելու նպատակով արտասահմանյան մամուլը հրապարակում է Հարավային Կովկասի հարցերով հեղինակավոր փորձագետ Թոմաս Դևալի վերջին հոդվածը։ Ղարաբաղյան հակամարտության հրադադարի լայնածավալ խախտումները չեն կարող դիտարկվել որպես պատահականություն, այդ ամենն ունեն քաղաքական դրդապատճառներ, գրում է Դևալը շարունակելով։ Մարտական գործողությունների վերսկսման ժամանակ նախագահներ Սարգսյանն ու Ալիևը գտնվում էին Վաշինգտոնում և միջուկային անվտանգության գագաթնաժողովի աշխատանքներից բացի բանակցություններ վարում ամերիկյան բարձրաստիճան պաշտոնյաների հետ։ Բնական է, որ հարց պետք է առաջանա, ինչու մարտերը վերսկսվեցին հենց այդ պահին։ Պարկասներից մեկը Դևալի այն է, որ Մոսկվան է հրահրել, որպեսզի խարխլի Միացյալ Նահանգների միջնորդական համբավը, նույնիսկ ի հեճուկս այն հանգամանքի, որ Ռուսաստանն ու Միացյալ Նահանգները հանդիսանում են ՀՀԿ Մինսկի խմբում գործընկերներ։ Այս սցենարի ներքո ըստ փորձագետի ենթադրվում էր, որ Պուտինը կարող էր միջամտել որպես իրական միջնորդ և թելադրել հակամարտության կարգավորման այնպիսի գործարք, որը թույլ կտա ռուսական զորքի տեղակայում հակամարտության այդ գոտում։ Այս վարկածը սակայն անհավանական է այն առումով, որ նույնիսկ Ռուսաստանը լինելով կարևոր խաղացողներից մեկը իրավիճակը տեղում չի կարողանում վերահսկել, քանի որ Ռուսաստանն այնքան հզոր չէ, որպեսզի Հայաստանի ու Ադրբեջանի զինված ուժերին ստիպի անել այն, ինչ ցանկանում է։
Ղարաբաղի ադրբեջանական հակամարտությանը տարիներով հետևող փորձագետի համոզմամբ ավելի հավանական է, որ հակամարտող կողմերից հենց Ադրբեջանն է նախաձեռնել մարտական գործողությունների վերսկսումը, դրա համար ունենալով առավել մեծ դրդապատճառներ, մասնավորապես փորձելով սահմանափակ ռազմական օպերացիայի միջոցով իրավիճակը փոխել իր օգտին։ Այս ամենի վտանգավոր կողմն այն է, որ ռազմական գործողությունները սկսվելու դեպքում շատ արագ կարող են դուրս գալ վերահսկողությունից, գրում է Դևալը և զգուշացնում հակամարտության անկանխատեսելի զարգացումների մասին։ Միացյալ Նահանգները խստագույնս դատապարտում է հրադադարի լայնածավալ խախտումները Ղարաբաղյան շփման գծի երկայնքով, ինչի հետևանքով մեծ թվով մարդիկ են զոհվել, այդ թվում քաղաքացիական անձինք։ Այս մասին հայտարարել է ԱՄՆ-ի պետքարտուղար Ջոն Քերին։ Կոչ ենք անում կողմերին զսպվածություն ցուցաբերել, խուսափել իրավիճակի հետագա սրումից և խստորեն պահպանել հրադադարը։ Անկայուն իրավիճակը տեղում ցույց է տալիս, թե ինչու կողմերը պետք է անմիջապես հակամարտության համապարփակ կարգավորման շուրջ բանակցությունների մեջ մտնեն ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի հովանու ներքո, հայտարարել է Քերին։ Վերստին շեշտելով, որ հակամարտությունը ռազմական լուծում չունի, պետքարտուղարը ամփոփել է. որպես ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի համանախագահ երկիր, Միացյալ Նահանգները հաստատապես հանձնառու է մնում կողմերի հետ աշխատելուն հասնելու համար երկարատև և բանակցային խաղաղ կարգավորմանը։ Եվրամիության արտաքին քաղաքականության և անվտանգության հարցերով բարձր ներկայացուցիչ Ֆեդերիկա Մոգերինին խիստ մտահոգիչ է որակել Ղարաբաղյան շփման գծում թեժ ռազմական գործողությունների մասին հաղորդումները։ Ես կողմերին կոչ եմ անում անմիջապես դադարեցնել կրակը և պահպանել հրադադարը։ Եվրամիության արտաքին քաղաքականության և անվտանգության հարցերով բարձր ներկայացուցիչը նաև հայտարարել է, որ Եվրամիությունը ամբողջովին աջակցում է ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի և 3 համանախագահների ջանքերին։ Մենք ակնկալում ենք, որ կողմերը կպահպանեն հրադադարը, զերծ կմնան ուժի կիրառումից և կվերսկսեն Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորման ուղղված ջանքերը, ասել է նա։ ԵԱՀԿ նախագահող Գերմանիայի արտաքին գործերի նախարար Ֆրանկ Վալտեր Շտայնմայերը կողմերին կոչ է արել անմիջապես դադարեցնել ռազմական գործողությունները։ Ղարաբաղյան հակամարտության կարգավորման միջնորդները, ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի համանախագահները խստորեն դատապարտել են ուժի կիրառումը և ափսոսանք հայտնել մարդկային կյանքի անտեղի կորուստների համար, այդ թվում խաղաղ բնակչության շրջանում։ Նրանք նաև վերահաստատել են, որ հակամարտության խաղաղ բանակցային հանգուցալուծմանը այլընտրանք չկա և պատերազմը տարբերակ չէ։ Զսպվածության կրակը դադարեցնելու կոչեր են արել ՆԱՏՕ-ն, Եվրոպայի խորհուրդը, Ռուսաստանի նախագահն ու արտգործնախարարը։ Նախագահ Պուտինը Ղարաբաղյան հակամարտության կողմերին կոչ է արել անհապաղ դադարեցնել կրակը և զսպվածություն հանդես բերել։ Ռուսաստանի պաշտպանության նախարարը, արտաքին գործերի նախարարը հեռախոսազրույցներ են ունեցել Հայաստանի և Ադրբեջանի իրենց գործընկերների հետ։ Ռոսիա 24 հեռուստաընկերության արտգործնախարարության խոսնակ Մարիա Զախարովան ապրիլի 2-ին ասել է. Призываем стороны к сдержанности, к незамедлительному отказу от какого-либо насилия. Մենք կողմերին զսպվածության կոչ ենք անում և անհապաղ հրաժարվել որևէ բռնություն կիրառելուց։ Ռուսաստանը արդեն խորհրդակցություններ է սկսել ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի գործընկերների հետ, հիմնական նպատակը թույլ չտալ իրավիճակի սրացումը։ Основная цель не допустить эскалации конфликта. Թուրքիայի դիրքորոշումը էապես տարբերվում է միջազգային հանրության կոչերից։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը հայտարարել է, որ մինչև վերջ աջակցելու են Ադրբեջանին, իսկ ստեղծված իրավիճակի համար մեղադրել է միջնորդներին, Մինսկի խմբի համանախագահներին։ Եթե Մինսկի խումբը արդարացի և վճռական քայլեր կատարեր, այս միջադեպը չէր լինի, հայտարարել է Էրդողանը։ Նա ասել է, որ Թուրքիան մինչև վերջ կաջակցի Ադրբեջանին և հավելել, որ նա այդ հարցը բարձրացրել է Վաշինգտոնում անցկացված միջուկային անվտանգության հարցերով գագաթնաժողովում։ Ես աշխարհին հորդորել եմ ուշադիր լինել Հայաստանի վատ մտադրությունների հանդեպ, ասել է Էրդողանը։ Եվ վերջում հայտնեմ Սերժ Սարգսյանի գալիք շաբաթվա սկզբին Գերմանիա կատարելիք այցի մասին։ Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը ապրիլի 6-ին իր նստավայրում ընդունելու է Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանին։ Այս մասին տեղեկացրել է Դաշնային կառավարության փոխխոսնակ Գյորգ Շտրեյթերը։
Զրույցի ընթացքում կքննարկվեն երկկողմ հարաբերությունները, տարածաշրջանային հարցեր եւ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը, կքննարկվեն նաեւ Հայաստանի եւ Եվրամիության միջև հարաբերությունները, ասել է Սթրեյթերը։ Սերժ Սարգսյանի հանդիպումը Անգելա Մերկելի հետ տեղի կունենա Լեռնային Ղարաբաղի հակամարտության լարվածության աննախադեպ աճի ֆոնին։ Հիշեցնեմ, որ 2016 թվականին ԵԱՀԿ-ն նախագահում է Գերմանիան։ Ապրիլի 5-ին Վիեննայում տեղի է ունենալու ԵԱՀԿ Մինսկի խմբի լիակազմ հանդիպումը, իսկ դրանից մեկ օր առաջ նախատեսված է համանախագահների հանդիպումը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը երեկ հրավիրված անվտանգության խորհրդի նիստի ժամանակ հայտարարել է, թե ադրբեջանական զինված ուժերը 1994 թվականից ի վեր հայկական զորքերի ուղղությամբ իրականացրել են ամենաավերիչ հարվածները։ Ալիևի խոսքերն է մեջ բերում Interfax լրատվական գործակալությունը։ Hesap ederim ki bugünkü gün April'in 2'si onlar için yaxşı ders olacak. Ես կարծում եմ ապրիլի 2-ը լավ դաս կլինի նրանց համար, գործակալության փոխանցմամբ ասել է Ադրբեջանի նախագահը։ Հայաստանի նախագահի նստավայրում հրավիրված անվտանգության խորհրդի նիստի ժամանակ Սերժ Սարգսյանի կողմից ադրբեջանական սադրանքի մասին հայտարարությանը զուգահեռ, ըստ ադրբեջանական ԱՊԱ լրատվական գործակալության, Ալիևը հայկական կողմին է մեղադրել սադրանքի մեջ, հայտարարելով. Այդ սադրանքը մեր բանակից ստացել է արժանի պատասխան։ Ադրբեջանական կայքի փոխանցմամբ Ալիևը նաև ասել է, թե թշնամին ցնցված է ստացած հարվածից։ Ապա նույն գործակալության պնդմամբ Ալիևը նաև հայտարարել է, թե ադրբեջանական կողմին հաջողվել է գրավել առավել ձեռնտու դիրքեր։ Ալիևը ադրբեջանական կայքի փոխանցմամբ խոսել է ոչ միայն դիրքերի ամրապնդման, այլ պատերազմական հաղթանակի մասին։ Սրանից հետո թշնամու ոչ մի սադրանք չի մնա առանց պատասխանի, թշնամին կստանա արժանի պատասխան։ Ադրբեջանական կայքի փոխանցմամբ ասել է Իլհամ Ալիևը. Biz öz torpağımızda vuruşuruq. Əgər erməni əskəri ölmək istəmirsə, rədd olsun Azərbaycan torpağından. Mən bunu dəfələrlə demişəm, bir də demək istəyirəm. Bütün beynəlxalq normalar Ermənistan pozubdur. Եթե հայ զինվորները չեն ուզում մահանալ, պետք է լքեն Ադրբեջանի հողը, մենք կռվում ենք մեր հողի վրա։ Ըստ Interfax-ի նշել է Ալիևը, հերթական անգամ հայկական կողմին մեղադրելով զավթած տարածքներում ադրբեջանական պատմական եւ կրոնական հուշարձաններն ավերելու մեջ։ Biz öz prinsipial mövqeyimizdən dönməyəcəyik. Bununla bərabər biz danışıqlara sadiqik. Հայաստանը խախտել է միջազգային իրավունքի բոլոր նորմերը, մենք հետ չենք կանգնի մեր սկզբունքային դիրքորոշումից, սակայն միևնույն ժամանակ մենք կպահպանենք հրադադարի ռեժիմը, եւ դրանից հետո է, որ կփորձենք լուծել հակամարտությունը խաղաղ ճանապարհով։ Միևնույն ժամանակ մենք պետք է հզորացնենք մեր բանակը։ Biz bundan sonra da çalışacağıq ki, sülh yolu ilə bu münaqişə öz həllini tapsın. Bununla bərabər biz ordu gücümüzü daha da artıracağıq. Ալիևը անվտանգության խորհրդի նիստում կրկին խոսել է Խոջալույի դեպքերի մասին։ Նախագահը վերահաստատել է, որ Ադրբեջանը հակված է հակամարտության խաղաղ կարգավորմանը, նշում է Interfax-ը մեջ բերելով Ալիևի խոսքը։ Սակայն հիմա մենք մտադիր չենք գնալ բանակցությունների, հանուն բանակցությունների։ Մենք չենք ուզում, որ Ադրբեջանի եւ Հայաստանի մայրերը լաց լինեն իրենց մահացած որդիների համար, բայց մենք պահանջում ենք մեր իրավունքները, ասել է Ադրբեջանի նախագահը։ Ինչպես տեղեկացնում ենք ուգարած թեմից Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի առաջնորդանիստ եկեղեցում ապրիլի 5-ին ժամը 18-ին նախագահությամբ թեմակալ առաջնորդ Տեր Սեպու arczepiskopos Չուլջանի եւ մասնակցությամբ մարզային եւ քաղաքային իշխանությունների կկատարվի միասնական աղոթք հայրենիքի եւ հայրենիած պաշտպան զինվորների համար։ Ուգարած թեմը հորդորում է բոլոր հայրենիներին մասնակցել եւ միասնական աղոթքով զորակցել հայ զինվորին։ Ունետիկ լրատվականը շարունակում է հետևել իրադարձությունների զարգացման ընթացքին, առաջիկա թողարկումներին կփորձենք ներկայացնել առավել հանգամանալից տեղեկատվություն, ցտեսություն եւ ամենայն բարիք ձեզ։